Borgia Nordkova. Aber der ist immer wie es in der Rasse. Hast du so gesagt? Aber bei dem Video, welcher war mal im Bundestag? So, wenn du hast, dann guck mal, wenn du dich nicht mehr hast, wenn du dich nicht mehr hast. Ach, du musst mal. Tschüss. Aber ich bin gut. Ja, aber.
Thank you.
Մայիս է սսսոր չես խաղա։ Այս Սաշին կասես են շորը բերի էլի, որ կցում են որեքները։ Սաշ! Սաշ! Են կտորը! Arra, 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 arra,
Ispit se, me da čekaj tu. I ja da što ta. Zora ima ta tu Lena. Саша, менька торочка. А, Саш? Саш? Саша, менька торочка, ах ты. А? Але егор хаке себе. Але ах ты, волтерес сарада. Ты вообще цурта. Thank you.
iz Brnume. Eno ti si su papi, ajte iz Brnume. Što ti gole? Keine Lari. Bravo! Let's sing the rocket like that. Ah, die ist es, gib mir die. Ajko! Okay, okay, ich war mal gut, ich war. Gol, toch, zo was niet.
Çeçkar. Çeçkar. Teçe yazık Goray. Bu çurdu ağabey. Sasha can katora çaberi ağabey. İti vab şey kapçum. Ape gında çıkan nervaynatsa. Bilmiyorum gında gönüldü. Eni gında açı. En bu time o gında ko kama eti gında açı. Yer rankını hiç sor bana. Hey!
Ich hab's. Alle Krieg kommen. Ich hab
Չենք փոխում գնդակը։ Գնդակը իջած այն։ Բախոք ես գոլ։ Որտեվ իջած չի գնդակը։ Ախպեր, ես գրել եմ, դրել եք գրել եք անպաստը, իսկ այնստում ման։ Ախպեր, դրել եք խաղը։ Բայց ես գոլ։ Որտեղ դու չանի, հա։ Դրանցնի դու խաղը։ Thank you.
Ռոպե կասես մի հատ։ Ռոպե ախ է, էլի։ Անցեք է մնացեք։ Շատ իր լապուր։ Hayır.
Արդեն մի օքի քիչ են խաղում արդեն։ Ալա մեջտեղը։ Thank you.